Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք։ Իմ բարի, իմ լավ, իմ հարազատ դարձած, իմ սիրելի յութուբյան ընկերներս։ Հուսով եմ, որ բոլորդ շատ լավ եք, առողջ եք, ամեն ինչ լավ ա ձեզ մոտ։ Մենք էլ արդեն մանրից կազդուրվում ենք։ Այսպես, սիրելիներս։ Դե ինչ, սիրելիներս, անցնենք մեր առօրյա վլոգին, մեզ մոտ նոր օր ա սկսվել, նոր օր ա բացվել, ինչպես հասկանում եք, եղանակը լավը չի, արևոտ չի, բայց չենք նեղվում, դուրս ենք գալիս, անելիքներ ունենք, գործեր ունենք, այսպես, սիրելիներս։ Հովուլ էլի մանկապարտեզ չի գնացել, դեռ չի լավացել, Հովուլ։ Հələ բարևի մեր բաժանորդներին։ Դե ասա բարև ձեզ, սիրելիներ։ Ձեզ, սիրելիներ։ Ասա ինչպե՞ս եք։ Ինչպե՞ս եք։ Ահա։ Շատ լավ են բոլորը, Հովուլ, քեզ շատ ջերմ բարևում են, քեզ շատ սիրում են մեր բաժանորդները։ Բոլորը ջերմ բարևում են։ Դու էլ ես բարևում, դե պաչիկներ ուղարկի բոլորին։ Ասա, որ շատ սիրում ես։ Շատ սիրում եմ։ Այ ապրիմ գանձը։ Այսպես, սիրելիներս, Սոնաս դասի ա, Հովուլս չի գնացել, դեռ չի կազդուրվել։ Հուսով ենք, որ Հովուլս էլ շուտ կլավանա, կգնա իր պարտեզը։ Դե ինչ, գնում ենք խանութ, գնումների, սիրելիներս, եթե ծամոն ես ուզում, Հովուլը իրա ծամոնը երբեք չի մոռանում։ Վայ, Հովուլ ջան։ Սիրելիներս, գնանք խանութ, տեսնեմ կկարողանամ նկարել խանութը։ Հա, գալիս ես, բա ես քեզ վերցրել եմ իմ հետ։ Կնկարեմ, եթե չէ, տեսնեմ որտեղից կմիանամ արդեն բոլորիդ։ Սիրում եմ բոլորիդ, պաչիկ եմ անում բոլորիդ, իմ սիրուններս, իմ լավ, իմ բարի հետևորդներս։ Դե, առայժմս, հետո կմիանանք, չէ՞, Հովուլ։ Այո, այո։ Լավ, սիրելիներ։ Էդ ի՞նչ ես խմում։ Սոտիկ։ Սոտիկ ես խմում, հո։ 80 մեքենա, 80 անհավանական հնարավորություն։ Ամեն շաբաթ երկու Նոր տարվա բաներն ա դրած, գները։ Երևան Սիթի, միացիր մեզ։ Սիրելի։ Սիրելիներս, վերջացրեցինք մեր գործերը, մեր գնումները։ Հովուլը այստեղ մինչև տուն կհասնի, Նուտելլա իրան վերցրել, ճղում ա վրայի թուղթը։ Այսպես։ Իմ Նուտելլան ա։ Էդ քո Նուտելլան ա։ Հա։ Վախի ճղեցիր վրայի թուղթը։ Էս, տեսա, իմ Նուտելլան ա։ Հա, հետ պահի, հետ պահի։ Ապրես։ Քիտիկա եկե։ Այսպես գնանք տուն, մեր փոքրիկ գնումները ցույց կտամ ու կանցնենք մեր առօրյա գործերին։ Հովուլս այսօր տանն ա, իրենով կզբաղվեմ ավելի շատ օրվա մեծ մասը։ Այսպես մինչև Սոնան կգա դասից ու կանցնենք Սոնայից դասերով։ Այդպես։ Դե լավ, սիրելիներս, անջատեմ, հետո կմիանամ։ Սիրելիներս, մենք արդեն տանն ենք, հասանք տուն, մեր փոքրիկ գնումները ձեզ ցույց տամ, հետո անցնենք մեր առօրյա գործերին։ Այստեղ վերցրել եմ թարմը տաք լավաշ փռից, այստեղ բուլկիներ կեսը արդեն չկա, սա հաց ա, Սոնայիս դպրոց տանելու, ճիշտ է, այնտեղ ճաշարանում հաց տալիս են, բայց Սոնան չի սնվում ճաշարանում, մենք պարտադիր իրեն կամ վերցնում, պատրաստում ենք կամ գումար ենք տալիս բուֆետից կամ խանութից ինչ որ բան է իրա համար վերցնում։ Այսպես անձեռոցիկներ, չոր մեր տան համար, սրանք թաց անձեռոցիկներ խոնավ Սոնայիս դպրոցի համար, պարտադիր համ չորն է իր հետ վերցնում, համ թացը։ Հովուլը սենց բան մաշմելո իրան վերցրեց։ Ավելի շատ այսօրվա գնումները Հովուլինն էր, էս սենց փոքրիկ մարգարին։ Դուր ցույց տամ քո նուտելան։ Այսօր իրա սենց գնումներն էր, սա արդեն բացել է։ Համ քո նուտելան։ Էս պանիրներից Սոնայիս, հա, կբացեմ, կուտես Սոնայիս տանելու համար բրդուճներ, էս սենց մեր սիրելի սմետանը, էս էլ Հովուլը սոկ ուզեց խմի, էլի սենց ինքը սիրում ա։ Դե ինձ սիրելիներս, այսքան փոքրիկ գնում ունեինք անելու այսօր, տեղավորեմ, անցնենք մեր առօրյային, հետո ընթացքում կմիանամ ձեզ։ Առայժմ։ Դե ինձ սիրելիներս, եկավ իմ սուրճի ժամը, վայելեմ իմ մեկ բաժակ սուրճը, այստեղ սուրճս ա, հյութ ա և կեքսիկի մեջ այսպես լցոնել եմ նուտելա, վայելեմ ես իմ սուրճը, դուք էլ դրեք ձեր սուրճը, վայելեք, անուշ արեք, սիրելիներս, դիտեք իմ տեսանյութը, գրեք ձեր մեկնաբանությունները, բոլորիդ բարի դիտում, անուշ արեք ձեր սուրճը։ Հետո անցնեմ իմ գործերին, իմ մնացած անելիքներին, կմիանամ ձեզ, սիրելիներս, առայժմ։ Վերցնեմ։ Հարգելի այցելուներ, սիրով տեղեկացնում ենք, որ Զեյթունի Երևան Սիթի առևտրի կենտրոնի երկրորդ հարկում գործում են տարբեր առևտրի սրահներ, որտեղ Ինչ է որ Սիրելիներս, մեր գնումների մի մասն էլ ցույց տանք ու անցնենք մեր գործերին։ Սոնա ջան, հանի բալ ես արագ, ապերին պլաստիրին, հովուլին։ Այսպիսի ամանների գուբկա, ապրին տղեն, շատ սիրուն շարի։ Էս է պեչենի։ Ոյ, մեռնեմ քեզ, էդ է պեչենի։ Էս է հաչ։ Հաչ, ապրել։ Տես են սիրում շարի։ Պեչենի։ Հա, էսի պանդա։ Էս է պանդա։ Ահա։ Սա այսպիսի սենց սպունգ էր, մի հատ փորձեմ, էդ էլ սպունգներ էր, իմերը վնասվել են, փորձենք տեսնենք։ Անձեռոցիկ, այսպիսի փոքրիկ անձեռոցիկ, բալես էլի պետք է լինի, մակկոֆե, մակկոֆե, վերջ, Սոն ջան։ Այսքանը, սիրելիներս, մեր գնումների մի մասն էլ արեցինք, վերջ։ Դե ինչ, դասավորենք, տեսնեմ որտեղ կհանդիպենք, սիրելիներս։ Դե բացի ցույց տանք սրանք, սիրելիներս, այնպես հələ ցույց տուր առաջ բեր կյանքս։ Տուփերով։ Ցույց տուր, հովուր։ Այսպիսի փոքրիկ տուփերով, մեջը երկու հատ, շատ համով են, նուտելաների միջուկ ա մեջը, նուտելայի։ Շատ հարմար ա, Սոնաս էլ ա տանում դպրոց սրանցից, շատ հարմար են իրանք նախաճաշի համար։ Այսպես, առաջ ավելի մեծ էին սրանք, հիշում ես, Սոն, փոքրացրել են բաները, չափսերը փոքրացրել են։ Շատ հարմար, շատ համով բան ա իրանք նախաճաշի դպրոց տանելու, այսպես, սիրելիներս։ Հիմա ես էլ մի հատ սուրճ կդնեմ, էլի սրանով կվայելեմ։ Ու անցնենք մեր հաջորդ անելիքներին։ Դե ինչ, սիրելիներս, ես դրեցի իմ սուրճը, վայելեմ, անուշ անեմ, դուք էլ դրեք ձերը, անուշ խմեք, հանգստացեք ու անցեք ձեր հաջորդ գործերին։ Ես էլ վայելեմ, սիրուններս, այս նորվա գնածս, այս թխվածքաբլիթներով, վայելեմ, անուշ անեմ ու անցնեմ իմ գործերին։ Հիմա բացեմ, տեսնեք միջը ինչ ա, ոնց ա, գիտեմ շատերդ ծանոթ եք այս թխվածքաբլիթին, շատ համով ա, շատ հաճելի ա, հատկապես սուրճի հետ։ Այսպես, սիրելիներս, նայեք, ինքը, այսպես, սիրելիներս, ինքը այսպես նուտելա ա մեջը, շատ լավն ա, շատ համով ա։ Վերջ։ Դե ինչ, վայելեմ սուրճս, կմիանամ։ Սոն ջան, Հով ջան, պրիվետ։ Ինչ ես արել կյանքս, հələ ցույց տուր։ Ծաղիկ ա էդի։ Հələ, չէ, էսի ինչ ա, Սոնա, էս կապույտը։ Էս կապույտը կծու պղպեղ ա, ինքը էդ ա կտրտել, ուղղակի սենց ա դուրս եկել իրա։ Հովուլ ջան, բայց ինչ ես արել։ Պղպեղ։ Պղպեղ։ Սոնա ջան, դու ինչ ես անում կյանք։ Մանուշակագույնով սա տերևն եմ արել։ Հա։ Իսկ բաներով կարաք խառել։ Մենք սենց ունենք պատկերներ, որոնցով սարքում ենք լիքը հետաքրքիր բաներ։ Հիմա ես կսարքեմ Հոպա։ Ապրեք դուք, ապրեք, շատ սիրուն եք։ Ես եմ կտրտել։ Այս ես գեղեցիկ։ Դու ես կտրտել իմ տղա։ Այո։ Շատ սիրուն ա Սոնս։ Իրանց սիրելի զբաղմունքն է, այսպես վերցնում ենք, միշտ խաղում են։ Հա ջան։ Արևս։ Դե հիմա Հովուլ ուրիշ բան կտրատի դրանով։ Նայ, Հովուլ։ Այ, ուտեմ ես ձեզ։ Վարդը։ Նայ։ Նայեք, վարդ եմ արել։ Էդի կակաչ ա, կյանք։ Կակաչ ա։ Հա, արևս, էդի կակաչ ա։ Հասկացա։ Կակաչ ա, մեռնեմ քեզ։ Հովուլ, հիմա դու ուրիշ բան վերցրու արա, մեքենան արա, ուր ա ավտոմեքենան։ Ա, Վուվուն, հեսա։ Հովուլի ասաց Վուվուն։ Դե գրտնակի։ Գրտնակի, մեր գրտնակով, սենց ենք անում։ Ոնց իրանք կզբաղվեն, սիրելիներս։ Խաղում են, զբաղվում են միասին։ Էս էլ լավ ա, ես կանեմ։ Հա։ Ոչ, սա չէ, լավ։ Հոպա։ Սա էլ մեր նավակը։ Իմ ավտոն դրում։ Նո, իսկ կարող է Ոյ։ ոնց էս իշ նշանը։ Էդի բանը, կակտուսը։ Կակտուս։ Թե ինքնաթիռ է Սոնա։ Չէ, չէ, դա ինքնաթիռ է։ Ինքնաթիռը էս մեկը։ Հա, բայց այն ի՞նչ է, չգիտեմ։ Էս մեկը ես էլ իսկ կանից չհասկացա, բայց դե։ Հիմա պիտի գրտնակենք, որ այնտեղ ավելի շատ էլի բացվի։ Շատ հավես մենք Հովս։ Իմ ավտոն է։ Հələ կյանք ես։ Շատ սիրուն է, շատ սիրուն է, ապրեն իմ գանձերը։ Սարքում ենք հաջորդ պատկերը։ Այնտեղ կանգնի, ցույց տուր։ Այստեղ կանգնի, ցույց տանք։ Շատ սիրուն է իմ տղա, շատ սիրուն է, շատ ապրես։ Մամա, Հարևս շատ սիրուն է։ ավտոմեքենա ասի։ Ավտոմեքենա։ Հարևս։ Այ, ավտոմեքենա։ Ոյ մամա ջան, ավտոմեքենան եկավ։ Դե լավ, արևս, խաղացեք։ Հա։ Մամա, Ջանը։ այո։ Վայ, ուտև ես քեզ, արա, հրեշտակ։ Դե լավ, խաղացեք ու խեք, ինձի փաթաթվել ա։ Մամային ինչքան ես սիրում։ Ամբիչատ։ Ես է քեզ եմ ամպի չափ սիրում, կյանքս։ Դե արի հաջող անենք մեր սիրելի հետևորդներին։ Հաջող։ Ու խաղացեք։ Շատ ապրեք, բոլորն էլ ձեզ շատ սիրում են, ձեզ պաչիկ են ուղարկում, սրտիկ են ուղարկում։ Մենք էլ ձեզ ենք շատ սիրում, շնորհակալ եմ շատ բարի ու հաճելի կոմենտների համար։ Ապրեք, ապրեք իմ սրտիկներ, դե լավ։ Հաջող սիրիներ։ Հաջող սիրիներ։ Թող իրենք խաղան, զբաղվեն, մենք կհանդիպենք որտեղ որ կհանդիպենք։ Ինչ ա լինում։ Տոնոչը։ Սիրելիներս, ահա նորից մենք ենք, ես, Սոնաս ու Հովուլես։ Մենք միասին երեքով կպատրաստենք Էդի քո ծիմն է, այո, Հովուլի պլաստիրինն է, պանկեկիներ։ Սոն ջան, մեզ ինչ է անհրաժեշտ պանկեկիներ պատրաստելու համար։ Շաքարավազ, մեկ պտղունց աղ, մեկ ճաշի գդալ վանիլին, երկու ձու, 300 գրամ կաթ, 200 գրամ ալյուր։ Ահա, ճաշիչը թեյի գդալ վանիլին, Սոն ջան, 4-ից 5 գդալ էլ մենք շաքարավազ ենք անում, քաղցր ա սիրում Սոնայի սիրելի պանկեկիները։ Դե ինչ, սիրելիներս, եկեք միասին պատրաստենք։ Սոնա ջան, կոտրի ձուն։ Աղջիկ, ապրես, դիր ափսեի մեջ։ Ահա, դա էլ, ապրի Հովուլը, օգնում ա քուրիկին։ Իմ օգնականները, իմ սրտիկները։ Ահա, հարի, Սոն ջան։ Անձեռոցիկ սպասի տա։ Անձեռոցիկով մաքրի։ Խառնի, Սոնա, Հովուլը ասում ա խառնի, ուրեմն պետք է խառնել։ Դու էլ ես ուզում խառնես։ Ոյ, ուտեմ ես քեզ։ Ապրես, Սոնա ջան։ Հիմա ավելացրա շաքարավազը, բալես։ Խնդրեմ։ Քաղցրությունը կարակ ըստ ճաշակի անեք, ինչքան որ սիրում եք։ Իմ աղջիկ, լավ, հարի։ Դու Սոնային ամպի չափ սիրում ես, բա մենք քեզ ինչքան շատ ենք սիրում, իմ գանձ։ Ես էլ քեզ եմ ամպի չափ սիրում, կյանքս։ Լավ, հարի, իմ աղջիկ։ Ջանը։ Պոկվեց քո ծիմը։ Էդ լավ, հարի։ Կյանքս, արի ես ավելացնեմ այսենց, կթափենք վերջում, կյանք։ Հա։ Այսենց միասին ավելացնենք շաքար, բանը, վանիլինը և մի պտղունց աղը, դա էլ ենք հարում։ Մի քիչ կաթիկ, ինչքան կաթիկ, հով։ Սաղ կաթիկ։ Հա, իմ տղա։ Լավ է արևս, արի սրանք էլ վերցնենք։ Հիմի ավելացրու կաթը։ Կաթ ավելացնենք։ Որ վերջում այլուրը քիչ-քիչ անենք, կարող է մի քիչ ավել պետք գա, կարող է մի քիչ քիչ։ Ապրես իմ աղջիկ, դա էլ տուր ինձ։ Վերջ։ Սպասի, թող խառնի Հով ջան քուրիկը։ Ապրի իմ տղեն, օգնում է քուրիկին, ապրես շատ։ Հեսա կլցնեմ։ Շատ արուր է։ Հիմա Սոնա ջան, քիչ-քիչ արա, հա, կարող է կարիք լինի, մի փոքր էլ ավելացնենք, կամ էլ կարիքը չլինի։ Հիմա դու արա, մի փոքրիկ։ Հա, հարի։ Հեսա դու էլ ես անելու։ Հեսա կանես կյանքս, քեզ էլ կտանք, կխառնես։ Պլաստիլին ես տալիս։ Սպասում ես, որ խառնես։ Ձեռքը չմտցնես մեջը, չի կարելի։ Էդ ուտելիքը։ Հա, արևս, գիտեմ։ Դե դիր։ Հելը, Սոնա ջան։ Հարի, Սոնա ջան, դա էլ հարի։ Լավ, հարի, իմ աղջիկ։ Հարի այնքան, որ գնդիկները չլինեն մեջը, ու արդեն վերջ։ Մեր խմորը պատրաստ կլինի։ Հովուլ, Սոն, տուր թո մի հատիկ հարի տա, Հովուլը, հարի։ Հարի, որ տեսնեն դու ոնց ես պատրաստում։ Ապրի իմ տղեն, շատ ապրի։ Վայ, կյանքս, շատ ապրես դու։ Շարունակեմ, հա։ Դե տուր հիմա քուրիկին։ Սոնային տուր, հո։ Դե տուր այն հատիկները նենց անենք, որ էլ չլինի։ Ես արեցի։ Դու արեցիր, ապրես, իմ տղեն է թխելու պանքեկինը, չէ, արևս։ Հələ իմ աղջիկ, ինչ ա ստացվում, շատ լավ է։ Վայ, մեռնեմ ես ձեզ, ես էլ ձեզ եմ սիրում անպիչափ։ Ես էլ բոլորիդ։ Մենք էլ ձեզ բոլորիդ, կյանքս։ Հələ արևս։ Հա, ընտիր ա, բալես։ Շատ լավ է։ Մի հատ էլ։ Մի փոքրիկ ինձ թվում է պետք է ավելացնենք բանը։ Ավելացնենք ալյուրը։ Հա, շատ ջրի կա, այո, մի փոքրիկ բերեմ ավելացնենք, մաղեմ, բերեմ։ Խառնեք դուք, ես հեսա կմոտեցնեմ։ Մի րոպե, մի փոքրիկ ալյուր հենց այսպես մաղենք։ Հələ խառնի, Սոնա ջան։ Սպասի, բալես, սպասի խառնենք, խառնի։ Սոն, տուր թո Հովուլն էլ մի հատ Հեսա անի։ կանիս, մի րոպե, կյանք։ Լավ խառնեմ ես, դու շարունակից։ Այսպես։ Նայենք։ Այ։ Կարնի։ Այ ես բռնեմ, որ դու հանկարծ չթափես, դե խառնի դու։ Ապրես, դուխով, դուխով, մի վախեցի։ Հələ նայեմ խտությունը խմորի, թողը։ Հələ կարելի մաման։ Հա, կյանք, մի հատ թող նայեմ։ Չէ, ջրի կա, մի պուճուր էլ Ջրի կա, կավելացնենք։ դե դու մի հատ ավելացնենք։ Դուր։ Ես անեմ։ Ան, դու արա։ Մաղի, մամայի հետ մաղի։ Ապրի իմ տղան, ապրես կյանքս։ Արա, Սոնա ջան։ Ինձ թվում է արդեն բավական է, հեսա ցույց կտանք խմորի խտությունը, սիրելիներս, ու արդեն թխման ընթացքը։ Կմիանամ թխելու ընթացքում։ Ու արդեն այդ ժամանակ ցույց կտամ, թե ինչ խտության խմոր եղավ։ Խառնի դու, Սոնա ջան։ Թե խառնի։ Սոնա ջան, բեր ավելացնենք բուսայուղը, քանի որ մոռացել էինք։ Ահա։ Երկու ճաշի քթալ բուսայուղ կար այստեղ։ Խառնի։ Արդեն խտությունը շատ լավ է, բալես, հələ բեր, բարձրացնենք, շատ մոտիկ մի բեր։ Ահա, շատ լավ է, ընտիր ստացվեց, նայեք, սիրելիներս։ Շատ լավ է։ Խառնի, բալես։ Ահա, սիրելիներս, մեր պանկեկիները արդեն պատրաստվում է, նայեք ինչ գեղեցիկ ծակոտկեներ են ստանում։ Պատրաստել եմ մեծ թավայով, քանի որ ուզում եմ արագ-արագ լինի։ Շտապում եմ, գործեր ունեմ էլի անելու, նայեք ինչ գեղեցիկ, ախորժելի է հեսա լինելու։ Այսպես, սիրելիներս, արդեն պատրաստի վիճակում, հեռու-հեռու եմ դրել, ի դեպ ասեմ, որ շրջելուց մեկը մյուսին չխանգարի, հեշտ դուրս գա, որ չփչանան հանկարծ։ Նայեք, այսպես գեղեցիկ հավեսա, չէ, ծակոտկեններով։ Կշրջեմ, արդեն պատրաստի վիճակում ցույց կտամ, մնացածը կանեմ առանց ձեզ, սիրելիներս, արդեն պարզ է, բոլորդ էլ գիտեք ինձ թվում է, պատրաստի վիճակում կտեսնեք արդեն։ Սիրելիներս, ահա եւ մեր գեղեցիկ, փամպլիկ, շատ համով, ախորժելի փանքեկիները պատրաստ է։ Շատ ապրեն իմ գանձուլները, որ օգնեցին, պատրաստեցինք։ Սոնա ջան, մի հատ կիսի, կիսի, բալես։ Փոփկությունը։ Կիսի մեջտեղից։ Շատ ընտիր ա ստացվել։ Փորձի կյանքս ու ասա քո կարծիքը, քո պատրաստած։ Շատ համով է։ Անուշ լինի, անուշ լինի։ Հովոր համով ա եղի կոնքս։ Ոյ օրիվս, շատ լավ ա ստացվել, ապրեն իմ գանձուլները։ Անուշ արեք կյանքս դե։ Մեր բաժանորդներին էլ ասենք, որ թող իրենք է, եթե սնվում են, թող անուշ ուտեն։ Սիրուններս, պատրաստեք, վայելեք, ձեր ընտանիքի, ձեր երեխաների համար պատրաստեք սիրով։ Անուշ արեք, բոլորդ առողջ եղեք։ Դե ինչ, եկեք էստեղ էլ ասեմ ձեզ ցտեսություն, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Պակա-պակա։ Պակա-պակա։ Պակա հով, պակա կյանքս։ Սրտիկս, պլաստիրին ես արել լրիվ եղունգներդ։